Arancini Sicilian Kerakura irenis nerkayatsnum e taratesak michuknerov tapakats brnzagnder. Arancini italienis tarkmanabar nshanakume hokrik narinch. Barior, aisor miasing patrasteng arancini. Իսկ սկսենք բրինձը խաշելուց։ Փոքրիկ կացան հայտնվում է կրակին։ Մեկ բաժակ բրինձին ավելացնում ենք 2.5 բաժակ եռացրած ջուր։ Համեմում ենք աղով, ծածկում ենք կապայիչով և թողնում ենք բրինձը եփվի, ջուրը քաշվի։ Այժմ անցնենք միջուկին, սոխերած ենք անել, բայց նախքան այդ գործ ունենք անելու։ Տաք ջրով թրջում ենք լոլիկի չիրը, որ փափկի։ Մյուս ամանի մեջ թրմում ենք զաֆրան։ Այն հրաշալի բույր և ոսկեզոս գույն կհաղորդի մեր ճաշատեսակին։ Այ հիմա հանգիստ անցնենք սոխերացին։ Տապակը հայտնվում է գազոջախին։ Սոխը տապակելու ենք բուսայուղով։ Սայուղը, իսկ մենք միասինք կտրատենք սոխը մաներ։ Մոռացել էի տախտակի տակ հարկավոր է սրբիջ դնել, որ չաղմկի և չփախչի։ Այսպես։ Անմիջապես համեմում ենք սոդայով, շաքարավազով, և աղով։ Եթե ուշադրի լինեք, անմիջապես կնկատեք սոխը, որտեղ լցրեցինք սոդան, արդեն ոսկեզոծ երանգ ստացավ։ Սոդան օգնում է, որպեսզի սոխը ոսկեզոծ դառնա և նրբահամ, չմոռանանք աղը։ Թող տապակվի սոխը, իսկ մենք անցնենք միջուկի հիմնական բաղադրիչին, դա տավարի փափկամիսն է։ Ինչ կարել է վերցնել այստեղից, կարել է վերցնել պարմեզան պանիրը և մածուկը կարմիր պղպեղի։ Կիսաբաց անենք,
Միսը կտրատում ենք հարմար չափերի և աղում ենք։ Հոխում ենք տաղտակը և դա նակը, միսը աղացած լծնում ենք սոխերացի վրա և միասին տապակում։ Անցնենք մյուս բաղադրիչին։ Դա լոլիկի չին է, որ արդեն փափկել եմ։ Լոլիկի չիրը ավելի հեշտ է կտրատել մկրատով, կարող եք նաև դանակով, բայց մկրատով ավելի հեշտ է, մանր կտրատում ենք։ Ջուրը գրեթը քաշվել է, հենց այդ պահին լցնում ենք թրված զաֆրանը։ Ներկում ենք բրինձը։ Եվ կրկին թողնում ենք, խառնենք և թողնենք թող ջուրը քաշվի։ Անցնենք միջուկի մյուս բաղադրիչին, դա կծրում ծիծակն է։ Սերմերը հեռացնում ենք և մանր կտրատում, շատ են սերմերը։ Կարմիր քաղցր պղպեղի խյուս ենք ավելացնում։ Քեզ ինչ եղով։ Սպիտակ անապակ գինի։ Գործ ենք դնում սիրելի համանը, լցնում ենք բրինձը, վրան ավելացնում ենք, քանի դեռ տաք է, կարագի կտոր, բարակ շերտատենք,
որ արագ հալվի։ Մեկ, երկու, երեք, չորս շերտ։ Նոտարիմ, այսպես ավելի հարմար է։ Վրան քերում ենք պարմեզան պանիր։ Առատ պարմեզան ենք անում։ Տեսնենք ինչ վիճակում է խճողակը, կարելի արդեն կրակ անջատել, համտեսենք, սրան էլ կարելի ավելացնել պարմեզան պանիր։ Պարմեզան պանիրը երբեք շատ չի լինում։ Տեղափոխում ենք միջուկը։ Շատ համար եք, փոքրի գտալը կմնա այստեղ, խառնում ենք բրինձը և ավելացնում ենք մեկ ձու։ Կարել էր համտեսել, հետո խառնել։ Շատ քիչ աղացած սև պղպեղ եմ ավելացնում։ Եվ պարմեզան պանիր։ Վերջում։ Որպեսի կարողանանք գնդել ձևավորել, բրինձը պետք է շատ քիչ հովանա, այդ ընթացքում հավաքենք սեղանը, որից հետո կհանդիպենք։ Սարելուց հետո փորձում ենք, որքան է զանգվածը կպչուն։ Վատ չի, բայց կարաչարկեմ սեղան ավելացնել պանիր, որ ավելի լավ կպնի։ Կվերցնեմ լորի պանիր, քերում ենք մանրանց քերով։ Լավ է։ Եվ լավ տակն ու վրա ենք անում։ Որպեսի զանգվածը ավելի կպչուն դառնա, կարելի ավելացնել պաքսիմատ։ Բրնձի զանգվածը կհամեմեմ չորացրած սամիթով։ Եվ կարծում եմ արդեն կարել է հանգիստ թողնել,
Այս զանգված է, կարծում այն արդեն պատրաստ է լցոնվելու։ Նախա պատրաստվենք, ինչ ենք անելու, գնդեր ենք ձևավորելու, լցոնելու ենք մսով և թավալելու ենք ալյուրի մեջ։ Այս հետաքրքիր ամանի մեջ լցնում ենք ալյուր, սեղանին ենք դնում գունավոր հարթություններ, սա աշխատելու համար, սա գնդերը ձևավորելուց և թավալելուց հետո կշարենք գնդերը կանաչ հարթության վրա, որպիսի զանգվածը չկպչի ձեռքերին, հարկավոր է ձեռքերը յուղել, կյուղեմ բուսա յուղով, կարծես թե վատ չի, այժմ վերցնում ենք բրնձի զանգվածից, բութ մատի օգնությամբ, ինչու բութ մատի, որ մատը որ հարմար կլինի, խորոչ ենք բացում, դնում ենք խեջողակից, գունդը վերականգնում ենք, թավալում ալյուրի մեջ, և շարում կանաչ հարթության վրա, այ, այսպես։ Հետևակի հավակում ենք սեղանը, դու դեռ մնա, այժմ տեսնենք ինչի մեջ ենք ջերմային մշակման ենթարկելու, առանչինին ըստ բաղադրատոմսի հարկավոր էր տապակել առատ բուսայուղի մեջ, ֆրի եղանակով, ես առաջարկում եմ մեր տարբերակը, մենք այն ջերմային մշակման կենթարկենք ջեռոցում, վերցնում ենք ջեռոցի տապակը, յուղում ենք այն մի քանի կաթիլ բուսայուղով, դու էլ մնա, բայց նախքան գնդերը յուղած տապակի մեջ շարել է, հարկավոր է նրանք թաթախել ձվի մեջ, հարազվի մեջ և պաքսիմ մատապատել, երկու ձու ենք հարում, իսկ այս հրաշկ ամանի մեջ կլցնենք պաքսի մատը, այժմ հերթով գնդերը
մշակում ենք եւ շարում ջերոցի յուղած տապակի վրա։ Վերջում առաջարկում եմ գնդերի վրա քերենք պարմեզան պանիր եւ ուղարկենք ջերոցը։ Ջերոցը միացնում ենք 180 աստիճան և գնդերը թողնում ենք այնքան, մինչև թեթևակի վարդագունեն, որից հետո կմատուցենք մարոլի տերևների վրա։ Արանչինի բրնձագնդեր 1 բաժակ կլոր բրնձին, 2.5 բաժակ եռացրած ջուր լցնել, եփել մինչև ջուրը քաշվի, լոլիկի չրին տակ ջուր լցնել, թողնել փափկի, 1 պտղունց զաֆրանին նույնպես տակ ջուր լցնել, թողնել թերմվի, միջուկի համար, բուսայուղով մանր կտրատած սոխ տապակել, հենց սկզբից սոխը համեմել սոդայով, շաքարավազով, աղով, միսը հարմար չափերի կտրատել և աղալ, ապա սուխերածի հետ տապակել, քամել լոլիկի չիրը, մանրացնել, խճողակին խառնել, ավելացնել կտրատած ծիծակ, կարմիր քաղցր պղպեղի խյուս, սպիտակ անապակ գինի լցնել, զաֆրանի թուրմը լցնել եփվող բրնձի վրա, 3 րոպեից կացան կրակից վերցնել, անմիջապես կարագի կտոր դնել, պարմեզան քերել, բաքսի մատ ավելացնել, չորացրած սամիտ փշրել, ձեռքերը յուղել, բրնձի զանգվածից մի փոքր վերցնել, գունդ ձևավորել, կենտրոնում փոս բացել, խճողակ դնել, գնդի ձևը վերականգնել, գնդերը ալյուրի մեջ թավալել, թաթախել հարած ձվի մեջ, ապա պաքսիմապատել, գնդերը շարել ջերոցի յուղած տապակին, վրան պարմեզան քերել, 180 աստիճան տակ ջերոցում թողնել մինչև կարմրեն։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք հավի փափկամիս, բրոկոլի և ռոկֆոր պանիր։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։